Ninja. Շատ մարդու եմ անտես է, շատ ինձ հրտաբաց սպաս է, շատ են դիկ է ու անց է, շատ են հայեց ու դարձ է, կարծես մարդիկ անվերջ կայլում են, սաղ կյանք դե անվերջ իրենք դե պայլում են, նեղ դը մենք է կողոս կանգնող, չի եղ է, օրա եղ է, փողա եղ է, շատ են կողոս հավաքվեն, նորեմ ջոգ է ովա իմ համար, սրտացավ մնացը ծպրոստը, լավ ուղակի անցանք, եղել է սխալեր, որ արել եմ ես իմ կյանքում, ճիշտ ես գացել եմ եմ, որ սխալ էի կատարում, եղել եմ մեծ սխա շատերին ինձ մոտ, համարել է գիշենը նստած, վերիշել եմ դեպքերը, դեմքերը, որ չի լում մոռանալ, դաժը մեկ-մեկ աչք եմ փակում ու ասում եմ, դալշը բրատս, հեշտ է խոսալ է, քան ստե ափսոսալ է, չընդադեմ դու դալշը խոսալ է, սրտացավ թե պրոստը ճեպիցդ կախված լիքը, հարց որ իմ ամենակ ես դու կայնացապ է, ուր են հիմա քեզ տանջումա լիքը հարցապ է, ուժը սովորական դա վատ ու սխալ ընգերը, սովորական դարը ընգնել հելնել է, կողոց շատ մարդ բայց մենակ ես ու էդ, սովորական ա հա, սովորական ա բրատ, կյանքը թատրոն մարդիկ, դերասան ունի լավ ու վատ կոմ, մեր դերը ասա մեկ ենք ռեժիսորը, ես թատրոնում մարդկա սխալա, իրակերպ արեկերտում շատ եմ խատնվե, ձևա շատ ենք կատնվե, դե շատ ենք մենք իրար էդ, ընգե, հել է, շատ մարդիկ ավելորդ մաներից, կլչացան անտարբեր հայացքով, իրար կողքով անցնք ամբե, հոգտել եմ ուժս քաղաքից, որ մենակ վատ է նկատում, լավի մասին չի խոսամ, տենում են ու քննարկում, դրանից է հիշտ բան, մենակ դեմը չի խոսում, էրնեք են մարկած, որ իմա պարկած են ոսում, հմիկ ասես հով, խի ես, տենց խոսում, կարոչի մտացեք ինձ սխալ է կարեց ձեր կյանքում, ես իմ սխալների համար պատասխան եմ տալու վերևում,